մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Հայ-ադրբեջանական սահմանային գոտում պահպանվել է հարաբերական անդորը, հակառակորդի հատուկ ենթկրակոցները լրացվել են։ Ինչ վիճակում են սահմանային գյուղերի կրթական հաստատությունները, Արայք Հարությունյանի ճեպազրույցը լրագրողների հետ։ Զորացրված ինձարաղները ցանկանում են շարունակել ծառայությունը պաշտպանության նախարարության հաղորդագրությունը։ 104 դրական պատասխան 391 թեստից հրապարակվել են Հայաստանում կորոնավիրուսի վերաբերյալ վերջին տվյալները։ 166,000 նոր վարակակիր ամբողջ աշխարհում Միացյալ Նահանգները համավարակի տարածվածությամբ առաջին տեղում է։ ՀԴՄ ոլորտը անցնում է մասնավոր ձեռնարկատերերին, Պետեկամուտների կոմիտեն այս թեմայով տեսանյութ է հրապարակել։ Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Հուլիսի 19-ի լույս 20-ի գիշերը այսօր հարավության հայ-ադրբեջանական պետական սահմանին պահպանվել է հարաբերական անդոր։ Այս մասին այսօր Հիջևանի տեղեկատվական միասնական կենտրոնում հայտնել է պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Նա նշել է, որ կրակոցներ եղել են, սակայն հրետանային միջոցներ չեն կիրառվել։ Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանն էլ տեղեկացրել է, որ մարզում իրականացվում են վերականգնողական աշխատանքներ, մեծ կարևորություն է տրվում նաև զարգացման ծրագրերին։ 3 գիշեր նորից անցել է համեմատաբար հանգիստ, մոտավորապես 137 կրակոցներ են եղել Հայաստանի Հանրապետության սահմանագոտու տարբեր հատվածներում, մասնավորապես Տավուշի ուղղությամբ եղել են տարբեր գյուղերի ուղղությամբ տեղակայված ուրեմն մարտական դիրքերում եղել են կրակոցներ, հիմնականում անկանոն, որոնց որպես կանոն մեծ մասին Հայաստանի Հանրապետության զինվորները պատասխան կրակ չեն վարել։ Եղել են նաև այլ բանակային կորպուսների և այսպես մարզերի ուղղությամբ կրակոցներ, մասնավորապես ճամբարակի ուղղությամբ է եղել կրակոցներ, օգտագործվել է ուրեմն ավտոմատ նռնական հետ, դիպուկ կրակոցներին մեր զինվաճուրը պատասխանել են թիրախային դիպուկ կրակով և արդյունքում լրացրել։ Մեր վիրավորների վիճակը շարունակում է մնալ նույնը, անփոփոխ է, մեկ վիրավորի վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Այսօր առավոտվանից մենք այո հնարավորություն ունենք նույն ձևով ակտիվությամբ ներգրավելու տնտեսական կյանքի մեջ, առօրյայի մեջ, և այդպիսի իրավիճակ է այսօր տիրում Տավուշի մարզում և նաև Բերդ համայնքում և սահմանամերձ գյուղերում։ Մարդիկ լիարժեք ներգրաված են իրենց աշխատանքով, մեծ ծավալով իրականացնում են վերականգնողական աշխատանքներ, բայց վերականգնողական աշխատանքներից զատ առավել կարևոր է իսկապես ամբողջությամբ վերադառնալը բնականոն աշխատանքին, տնտեսական կյանքին և վերականգնողական գործընթացին այսօրվանից կսկսի փոխարինել զարգացման ծրագրերը։ Մենք կփորձենք նաև վերանվանել այդ տերմինը և համակ և աշխուժորեն, ակտիվորեն զբաղվել այս տարածաշրջանի և հատկապես սահմանամերձ գյուղերի զարգացման ծրագրերով։ Արձանագրված են բոլոր տնտեսական քաղաքաշինական խնդիրները, այսօր լրացուցիչ ևս մեկ հանձնաժողով է ստեղծվել, որը պիտի ուսումնասիրի գյուղատնտեսական վնասները, որտեղ գիտեք հրետակությունների ժամանակ վնասվել են նաև գյուղատեսական տարածքներ, անասնաֆերմաներ, այսօրվանից սկսենք նաև այդ աշխատանքները և մի քանի օրվա մեջ նաև դա կավարտենք։ Ստեղծվել են նաև սոցիալ-հոգեբանական հանձնաժողովներ, որտեղ ներգրավում ենք նաև տարբեր հասարակական կառույցների, միջազգային կառույցների, հատկապես սոցիալական ոլորտում աշխատող կազմակերպությունների, որոնք գործում են Տավուշի մարզում, դա World Vision-ն է, Հույսի կամուրջն է, Հայկնության ֆոնդն է և այլն, և մեր գործընկերների հետ միասին մենք շատ ակտիվ պետք է գյուղերում, բնակավայրերում աշխատենք սոցիալ
սոցիալ հոգեբանական իրավիճակի ուսումնասիրության ըստ անհրաժեշտության համապատասխան միջոցառումների իրականացման ուղղությամբ, այդ թվում մեր երեխաների ամառային հանգիստը, ամառային արձակուրդները 100 պաշտաճի կազմակերպելու, իհարկե համավարակով եւ արտակարգ դրությամբ պայմանավորված վարքականոնների լիարժեք պահպանությամբ։ Զարգացման ծրագրի իրականացման շրջանակներում չափազանց կարևոր է երկու շեշտադրում, առաջինը դա սկսված մասայական ուրեմն դրամահավաքի շարունակությունն է, այսօր առավոտյան միայն ես 4-5 զանգ եւ հաղորդագրություն եմ ստացել այդ առումով, այսինքն գործընթացը շարունակվում է եւ մեր կողմից, այսպես ասեմ, վերիֆիկացված կամ նույնականացված հարթակներով հավաքագրված բոլոր գումարները ուղղվելու են այս տարածաշրջանների առաջնահերթ խնդիրների լուծմանը եւ զարգացման ծրագրերի իրականացմանը։ Այսօր մենք հայտարարում ենք, որ սեպտեմբեր ամսին Տավուշի մարզպետարանը անց է կացնելու ներդրումային համաժողով։ Համաժողովը անց է կացվելու առցանց եղանակով, հաշվի առնելով այն իրավիճակը, որը որ մենք ունենք համավարակի եւ արտակարգ դրության հետ կապված, ուրեմն մեր ուսումնասիրությունների արդյունքում այս պահի դրությամբ գուցե օրերի ընթացքում էլ ինչ-որ բաներ փոխվեն, որովհետև լինում են, որ հայտնաբերում ենք տուն, որը այնուամենայնիվ ինչ-որ վնաս է, որին այնուամենայնիվ ինչ-որ վնաս է հասցվել, այս պահի դրությամբ մենք ունենք 50 շինություն, որոնք այս կամ այն չափով վնասվել են, դրանցից 12-ում արդեն սկսվել են վերանորոգման աշխատանքները։ Երրորդ բանակային միավորման մեր ժամկետային զինծառայողները, որոնք ներգրաված չեն մարտական գործողությունների, մարտական խնդիրների կատարման մեջ, ուրեմն դիմումներ են գրել կամավոր վերադաս հրամանատարությանը, ցուցաբերելով ուրեմն բարձր պատասխանատվություն, որ խնդրում են դադարեցնել իրենց զորացրումները, ինչքան իդեր հակատագործը վերջնականապես չի լրացվել, ընդհանուր առմամբ մեր համաժողովրդական համախմբման, մեր պետական եւ զինվորական կառավարման համակարգի աշխատանքի հեղկվածության, կայացման, զարգացման բոլոր այս առումներով մենք ունեցանք աճ, բարձրացում եւ դա չնայած ցավալի կորուստներին, չնայած նյութական որոշակի ուրեմն ավերածություններին եւ այլն, մեր ոգին, մեր կամքը ավելի ամրապնդեց, մեր վճռականությունը ավելի ամրապնդեց։ Իսկ հուլիսի 19-ին ճգնաժամային տեղեկատվական կենտրոնում կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Հարայք Հարությունյանը խոսել է նոր ուսումնական տարվան ընթառաջ սահմանամերձ գյուղերի կրթական հաստատությունների անվտանգության մասին։ Տավուշի մարզպետի հետ այցելել ենք մի շարք համայնքներ, մասնավորապես Այգե Պարկ, Ներքին Կարմիր Աղբյուր, Մովսես եւ Բերդ։ Դրանց մի մասում այցելել ենք նաև ուսումնական հաստատություններ, մեզ հետաքրքրում էր, թե ուսումնական հաստատությունները սեպտեմբերի 1-ին ընթառաջ ինչպես են նախապատրաստվել կամ նախապատրաստվում։ Գիտեք, որ համավարակով պայմանավորված մենք դասեր ընդհատել ենք անցած տարվա մարտին եւ հիմա քննարկում ենք սեպտեմբերի 1-ին դասերը վերսկսելու հնարավորությունը առկա ուսուցման մեթոդով, բայց նաև սրան գումարվել է լարված ռազմական իրավիճակը մի շարք համայնքների շուրջ եւ մեզ նաև հետաքրքրում էր, թե ապաստարանների տեսակետից եւ այս առումով անվտանգության տեսակետից դպրոցները ինչպես են պատրաստված։ Մասնավորապես մենք դիտարկել ենք դպրոցները Այգե Պարում, Մովսեսում եւ Ներքին Կարմիր Աղբյուրում։ Դպրոցներ տարբեր աստիճանի պատրաստվածություն ունեն, ըստ էության ապաստարաններ կան, բայց պարոն մարզպետի հետ մի շարք հանձնարարականներ ենք տվել դպրոցների ղեկավարներին եւ խոսել ենք նաեւ համայնքապետերի հետ, որպեսզի աջակցություն ստանանք այս առումով եւ մինչեւ սեպտեմբերի 1-ը ոչ միայն այն 3 համայնքներում, որոնք այցելել ենք, այլ նաեւ սահմանապահ մյուս համայնքներում նույնպես պատշաճ պատրաստություն լինի ապաստարանների տեսակետից եւ մենք սեպտեմբերի 1-ին, երբ հնարավորություն ստանանք վերսկսելու արկա մեթոդով դասընթացները, ապաստարանների տեսակետից նույնպես ապահովված լինենք եւ աստված մի արասցե ռազմական դրության, ռազմական իրավիճակների սրման կամ ուրեմն հրետակոծության ժամանակ կարողանանք ուրեմն մեր երեխաներին տեղափոխել այդ ապաստարանները։ Դուք գիտեք, որ այս օրերին մեր հակառակորդը թիրախավորել է նաև կրթական հաստատությունները
եւ մասնարարպես մի շարք համայնքներում վնասվել էին մանկապարտեզներ եւ մանկապարտեզ եւ դպրոցի շենք եւ այս կապակցությամբ նախարարությունը եւ անձամբ ես դիմումներ ենք ուղարկել միջազգային կազմակերպություններին, մասնարարպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Տիկին Ազուլեին, մեր մտահոգությունը հայտնելով այս կապակցությամբ, որովհետև ըստ էության սրանով թիրախավորվում են ուրեմն հանրային օբյեկտները, մասնարարպես կրթական օբյեկտները, մի շարք կոնվենցիաներով, անկախ նայած թե ինչ իրավիճակ է, սա անթույլատրելի իրավիճակ է, կրթական իրավունքի տեսակետից, կյանքի իրավունքի տեսակետից, եւ մենք մեր մտահոգությունն ենք հայտնել մեր գործընկերներին ուղված նամակներում եւ կոչերում, եւ կոչ են կարել նաեւ, որ միանան այս անթույլատրելի երևույթների դեմ պայքարին։ Հուսով եմ շուտով մենք արձագանքներ կունենանք, նմանատիպ նամակներ ես հղել եմ նաեւ Հայաստանում հավատարմագրված ներկայացություններին, օտար երկրա ներկայացություններին, եւ մենք նաեւ միջազգային մակարդակով պետք է պայքարենք այս անթույլատրելի երևույթի դեմ։ Վերադառնալով ապաստարանների թեմային, մենք կապի մեջ կլինենք Տաուշի մարզպետի հետ առաջիկա շաբաթներին եւ նախարարության կողմից նույնպես աջակցություն կլինի, որպեսզի ապաստարանները պատշաճ եւ այսպես աշխատանքային վիճակի վեր թեպետ եւ դրանց մի մասը պատրաստ են, պարզապես այնտեղ շտկումներ պետք է լինեն։ Իդեպ Իջևանում ձևավորված ճգնաժամային տեղեկատվական կենտրոնը, որը համագործակցում էր Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը, այսօրվանից դադարեցրել է գործունեությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Facebook-յան գրառում է արել մեր հայրենակիցների կողմից բանակին ֆինանսական աջակցություն ցուցաբերելու առաջարկները եւ ցանկությունների վերաբերյալ։ Վարչապետը տեղեկացրել է, որ նման ցանկություն ունեցողները իրենց նվիրատվությունները կարող են փոխանցել Զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Նվիրատվությունները կարելի է կատարել օնլայն եղանակով։ Խնդրում եմ նաեւ ձեռն պահ մնալ բանակի համար որևէ գույք ձեռքբերելու նախաձեռնությունից, այդ գույքի համար ծախսվելիք գումարը պարզապես փոխանցեք Զինծառայողների ապահովագրության հիմնադրամին, որի գործնեությունը լիարժեք թափանցիկ է եւ գտնվում է օրենքով նախատեսված վերահսկողության ներքո, գրել է վարչապետը։ Ավելի ուշ Փաշինյանը գրել է, որ վերջին երկու ժամում հարյուրավոր փոխանցումներ են եղել Զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ երրորդ զորամիավորման բոլոր զորամասերի զորացրման ենթակա ժամկետային պարտադիր զինծառայողները միահամուռ դիմել են իրենց հրամանատարությանը, խնդրելով դադարեցնել զորացրումները եւ թույլատրել շարունակել ծառայությունը իրենց համաճարակիցների եւ հրամանատարների կողքին, քանի դեռ հաղթանակի վերջակետը դրված չէ եւ քանի դեռ հակառակորդը ոտնձգությունների մտադրություն ունի։ Հաղորդագրության մեջ ասվում է, որ չնայած Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ, որ կամավորագրվելու անհրաժեշտություն չկա եւ Հայաստանի զինված ուժերը պատվով կատարում են իրենց առջև դրված մարտական խնդիրները, այնուամենայնիվ արդեն զորացրված նախկին զինծառայողները, ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում եւ հատկապես այն զորամասերի, որոնց ուղղությամբ վերջին օրերին հարցանագրվեցին ադրբեջանական զինված ուժերի նախահարցակ գործողությունները, դիմում են զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանումներ, պատրաստակամություն հայտնելով իրենց ծառայավայր հանդիսացող զորամասերում կանգնելու զինծառայողների կողքին և պաշտպանելու երկրի սահմանը։ Հուլիսի 20-ի դրությամբ Հայաստանում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը հասել է 34,581-ի, 23,502 մարդ առողջացել է, 650-ը մահացել, նախորդ օրը 9 մահ է գրանցվել ու ևս 4 մահ այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 209 է։ Բուժում է ստանում 10,620 մարդ, ընդհանուր առմամբ կատարվել է 147,108 թեստավորում, նախորդ օրը կատարվել է 391 թեստավորում, որից 287-ը բացասական արդյունքով։ Այսպիսով ունենք կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված 104 նոր դեպք և 208 առողջացած։
Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 3 նոր դեպք, վարակված քաղաքացիներից 2-ը Ստեփանակերտից են, 1-ը Մարտակերտից։ Կորոնավիրուսի ախտորոշմամբ 10 քաղաքացի հաղթահարել է հիվանդությունը, ընդհանուր առմամբ Արցախում COVID-19 ախտորոշվել է 171 մարդ, մոտ որոնցից 144-ը բուժվել են։ Փաստացի բուժում ստանում է 27-ը, ընդհանուր մեկուսացվածների թիվը 56 է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով անցած օրվա ընթացքում հայտնաբերվել է շուրջ 220,000 նոր դեպք, մահվան դեպքերի թիվը գերազանցել է 4,000-ը։ Միացյալ Նահանգներում ընդհանուր առմամբ գրանցվել է վարակի արդեն շուրջ 3,600,000 դեպք, մահացել է ավելի քան 142,000 մարդ։ Երկրորդ հորիզոնականում Բրազիլիան է, այստեղ գրանցվել է կորոնավիրուսի 2,046,000 դեպք, որից ավելի քան 79,000-ը մահվան ելքով։ Վարակվածների թիվը երրորդը Հնդկաստանն է, ավելի քան 1 միլիոն հաստատված դեպք, ավելի քան 27,000 մահ, տասնյակում են նաև Ռուսաստանը, Հարավաֆրիկյան Հանրապետությունը, Պերուն, Մեքսիկան, Չիլին, Իսպանիան, Միացյալ Թագավորությունը։ ՀԴՄ ոլորտը անցնում է մասնավոր ձեռնարկատերերին այդ շուկայի ազատականացման վերաբերյալ պետեկամուտների կոմիտեն տեսանյութ է պատրաստել, որը ներկայացնում ենք ձեր հուշադրությանը։ Պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ հսկիչ դրամարկային մեքենաների շուկայի ազատականացման արդյունքում ՀԴՄ-ների ներդրման գործընթացով այժմ զբաղվում են բացառապես մասնավոր կազմակերպությունները։ Սարքերի ծրագրային ապահովման, մշակման և սարքերի սպասարկման գործընթացը նույնպես վերապահված է մասնավորին։ Հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման գրասենյակ ՊՕԱԿ-ի կողմից 4 կազմակերպություն արդեն ստացել են կառավարության որոշմամբ սահմանված համապատասխանության եզրակացություն։ Հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման գրասենյակ ՊՕԱԿ-ը ՀԴՄ-ներ տրամադրում է միայն Հայաստանի Հանրապետության կառավարության 1998 թվականի հոկտեմբերի 17-ի 713 որոշմամբ հաստատված ցանկում ներառված սահմանամերձ գյուղերում հաշվառված և փաստացի գործունեություն իրականացնող հարկվճարողներին։ Այսպես, հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման գրասենյակին ուղված ՀԴՄ ձեռքբերման դիմումներին տրվելու է մերժված կարգավիճակ, իսկ ՊՕԱԿ-ի հաշվեհամարին կատարված կանխավճարները ենթակա են վերադարձման։ Վերահաշվարկ կատարելու կամ կանխավճարը ետ ստանալու համար անհրաժեշտ է հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման գրասենյակ ՊՕԱԿ-ին ներկայացնել հետևյալ փաստաթղթերը. դիմում, վճարման անդորագրի պատճեն, արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի կողմից տրված վկայականի պատճեն, անձնագրի կամ նույնականացման քարտի պատճեն, լիազորագիր, կցելով լիազորված անձի անձնագրի կամ նույնականացման քարտի պատճենը։ Անհրաժեշտ փաստաթղթերի օրինակելի ձևերը տեղադրված են ՊԵԿ պաշտոնական կայքի լրատվական բաժնում, հուլիսի 8-ի հայտարարության մեջ։ Հայ վճարողները կանխավճարի հետ ստացման համար լրացնում են հետևյալ դիմումների ձևը։ Դիմում տարածքի հաշվեհամարով լրացնում են այն անհաձեռնարկատերը և ՍՊ-ները, որոնք ունեն հենց ԱՁ-ով և ՍՊ-ով բացված հաշվեհամար։ Եվ լրի վերադարձ հաշվեհամարով լրացնում են անհաձեռնարկատերերը և ՍՊ-ները, որոնք ունեն հաշվեհամար, հենց ԱՁ-ով և ՍՊ-ով բացված։ Դիմում հաշվեհամարով և տարածքի հաշվեհամարով լրացնում են այն անհաձեռնարկատերերը և ՍՊ-ները, որոնք սարքը վերցրել են և վերահաշվարկի արդյունքում առաջացել է տարբերություն։ Հաշվեհամար տողում պետք է լրացվի բացառապես անհաձեռնարկատիրոջ և ՍՊ-ի հաշվեհամար, այլ ոչ թե անձնական հաշվի։ Այն հարկվճարողները, որոնք չեն կարող անձամբ դիմում ներկայացնել, պետք է լրացնեն լիազորագիր։ Շատ կարևոր է լիազորագիրը ստորագրված լինի անհաձեռնարկատիրոջ կամ ՍՊ-ի տնօրենի կողմից։ Ստորագրությունը կարող է լինել էլեկտրոնային և կարող է լինել ստորագրված և սկանավորված։ Համավարակով պայմանավորված հերթերից խուսափելու նպատակով կոմիտեն տնտեսվարող սուբյեկտներին կամ նրանց կողմից լիազորված անձանց կոչ է անում դիմումները և գրությունները հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման գրասենյակ ՊՕԱԿ ներկայացնել էլեկտրոնային տարբերակով hdm@taxservice.am էլեկտրոնային փոստի միջոցով։ Գործում են նաև հեռախոսահամարներ 060 544 994 կամ 060 544 910։ Գրասենյակ այցելել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Որպեսզի ՊՕԱԿ-ի հաշվեհամարին կատարված կանխավճարների վերադարձը արագ ստացվի, հորդորում ենք հարկ վճարողներին դիմումները լրացնել ճշգրիտ և ամբողջական փաթեթը ուղարկել մեր էլեկտրոնային հասցեին
Հավելենք, որ ՀԴՄ-ների ներդրմամբ սպահվող կազմակերպությունների ցանկը տեղադրված է պետպաշտոնական կայքում։ Հարկային ծառայության էջի էլեկտրոնային ծառայություններ բաժնի նոր սերնդի հսկիչ դրամարկային մեքենաներ ենթաբաժնում։ Կոմիտեն տնտեսվարողներին հորդորում է ձեռք բերել ՀԴՄ-ներ և գործունեությունն իրականացնել բացառապես օրենսդրության շրջանակում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Առայժմ այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։